Քաղաքապետի պաշտոնում եք տեսնում? Ավինյանին։ Ինչու՞։ Ինչ բարեփոխումներ եք նկատել վերջին տարիներին։ Նկատել եմ։ Կա իհարկե բաց թողումներ, չնայած ինքը վերջում ա եկել, բարեփոխումներ նկատել եմ։ Սկզբում մարությաններ, շատ բաներ խոստվել չարեց։ Ես ինքս անձամբ հիշում եմ, ոնց խոստացավ օպերան, լրիվ շրջակայքը կկանաչապատի, նկարով սիրուն եկել էր, ու տենց էլ մնաց։ Չգիտեմ, չեմ կարող ասել, երևի իշխող ուժին։ Չէ, երևի չեմ մասնակցի։ Առայժմ ոչ չեմ կողմնորոշվել։ Հակված եք ընդդիմադիր ուժի, թե իշխանը։ Ընդդիմադիրին էլ հակված չեմ, եթե ընտրեմ Հայկ Մարության։ Չէ, կողմնորոշվենք էլի։ Քանիս ընդդիմադիր ուժի, թե 17։ Չէ, ես ուժին եմ հակված, իրենց կընտրեմ։ Հիմա որ կա էլի քաղաքացիական պայմանագիր։ Բայց հակված եք ընդդիմադիր ուժի, թե իշխանը։ Իշխանական։ Իշխանական իհարկե։ Ավինյանին։ Ինչու՞։ Բարեփոխումներ եք նկատել վերջին տարիներին։ Նորմալ է ամեն ինչ։ Նկատել եմ բարեփոխումներ եւ տրանսպորտի, ավելի շատ վստահում եմ իրեն։ Ընտրություններ որոշել եք, որ ուժնեք դարձեր ձայնը։ Դեռ չէ։ Երևի քաղաքացիական պայմանագրի։ Ինչու՞։ Երևի նայեք, մեր համար լավ տեխնացու, այսպես ասած։ Հայկ Մարության։ Երկրորդը Ավինյան։ Ինչու՞։ Որտեվ իրանք են ամեն ինչ անում, են ուժերը ոչ մի բան էլ չեն անում։ Ստից խոստումներ են տալի, դետ անողեին այդ 5 տարին գային ժողորդին հանդիպեին, չեն ընտրությունների օրը գալի, լոլոներ են կարդում, իսկ ու բան այդ իշխող ուժը ինքն ամեն ինչ անում, դրա համար էլ իրամ տինտրեմ։ Քաղաքապետի ընտրություններում կողմնորոշվել եք, որ ուժնեք դարձեր ձայնը։ Դեռ ոչ։ Բայց հակված եք ընդդիմադիր, թե իշխանական։ Տիգրան Ավինյան։ Ինչու՞։ Ինձ դուր է գալիս մարդը, խելացի մարդ է, կշրադատված, բոլոր հարցերին ընթառաչում է։ Ինչ փոփոխություններ եք նկատել Երևանում։ Հենց մեր բակը պալատ են սարքել, այնքան են սիրունացրել, որ մտնես բակ էլ չես ուզի դուրս գա, իրանց շնորհքն է։ Ամենախելքով տեխնացու։ Ասեք։ Սևանցի է։ Ավինյանին։ Եթե կանի թափվածությունը կվերացնեն, շատ լավ կլինի իրանց գլխավորությամբ։ Արտակ Զեյնալյանին։ Ինչո՞։ Նրան եմ գտնում, որ ինքն է արժանի տեխնացու։ Ավինյանին։ Ինչո՞։ Դե մասամբ աշխատանքներ կատարել եմ։ Կնշեք օրինակ։ Ի՞նչ ոչ է բակերը բարեկարգելը։ Հասարակական տրանսպորտից գոյեք։ 80% է, այնտեղ մի քիչ ուշացումներն է, բայց երևի դա էլ կշտկվի, ինձ թվում է։ Երևի Ավինյանին։ Ինչու, ինչ բարեփոխումներ եք նկատել։ Ոչ մի, ասենք դից բան չեմ նկատել, բայց ինքն է ոնց որ նորմալ է, ես չեմ իմանում, մյուսերին չեմ էլ ճանաչում։ Մենակ իրան եմ ես, ասենք, ճանաչում, ատենց մանով, թե չէ մյուսերին ես չեմ ճանաչում։ Ես բալես ոչ մեկին, ոչ մեկի քարոզարշավ չեմ լսում, չգիտեմ։ Ես ընտրում եմ պարոն Ավինյանին, բայց ինքը ընդհանրապես բոլորի գումարներ ավելացրել են, բացի կանաչապատման աշխատողներից։ Ուղղակի մենակ դա եմ ուզում ասեմ, թե չէ ես ընտրում եմ պարոն Ավինյանին։ Ներկա աշխատողին, այսինքն Ավինյանին, հնից լավը չկա։ Չէ, նկատել եմ, ամեն ինչ էլ, այդ մարդը աշխատող մարդ է, ոչ թե պարապ խոսքի տերն է, ասում է, անում է, իր կարգախոսը իրան համապատասխանում է, ասեք կանենք։ Գործող քաղաքապետին։ Չէ, լե, ոչ մեկերը չգիտեմ։ Տալիս եմ Ավինյանին, հա։ Ինչու՞։ Որովհետև ինքը շատ լավ գործ է անում, տեսնում ենք ինչեր է անում, ինչ է անում, ինչ է դնում, ինչ է վերցնում, ամեն ինչով էլ ինքը շատ լավ է, ամեն ինչով։ Ես իրան եմ իմ ձայնը տալի, անկախ իրանից ինչ է, ինչ չէ։ Ինքը որպես լավ մարդ, լավ մարդ է, քաղաքի մասին մտածող է, այդքան ջրագծեր փոխեց, այդքան կաբելներ ու այդքան ավտոբուսներ ու այդքան բաներ, շատ լավ բաներ անում մեր ժողովրդի, մեր Երևանի համար, ազիջան։